Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան, ներկայացման համար։ Այսօր վարչապետը իր բացման խոսքի ժամանակ նշեց, որ 2026 թվականից գործելու է անկանխիկ առևտրի դեպքում հետվճարի համակարգ, այսինքն քաղաքացին անկանխիկ, ասենք ենթադրենք 10,000 դրամ առևտուր անելու դեպքում 2%-ը, եթե ճիշտ եմ հասկացել, ետվճարի տեսքով վերադարձվելու է իրեն։ Սա շատ լավ որոշում է եւ ըստ էության սա անուղղակի նաև ինչ որ իմաստով աշխատավարձի բարձրացում է մեր քաղաքացիների համար։ Ես խնդրում եմ այս հնարավորությունը օգտագործելով մի քիչ մանրամասնեք այս պահի դրությամբ, որքան որ տեղեկատվություն կա այս որոշման վերաբերյալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իրականում այս ծրագիրը մշակել ենք Արքայի հետ միասին, Արքա համակարգի հետ միասին, եւ հիմա վերջնականացման փուլում ենք, այդ թվում նաև տեխնիկական հնարավորությունների հետ կապված, եւ մեր նպատակն է այս ծրագիրը գործարկել հունվարի 1-ից։ Ետվճար ստանալու են բոլոր այն քաղաքացիները, ովքեր ունեն Արքա քարտեր։ Արքա քարտերով արված վճարումներից, եթե դա չի վերաբերվում խաղային ոլորտին, ստանալու են ետվճար 2%-ի չափով։ Ես ավելի շուտ կասեի, որ մեր մոտ էժանանալու է անկանխիկ առևտուրը եւ դրա հակառակը կլինի կանխիկով առևտուր անելը լինելու է 2%-ով ավելի թանկ։ Սա է այն հիմնական մոտիվացիա, որով մենք շարունակելու ենք ստվերի դեմ պայքարը։ Ստեղ ըստ էության երկու հիմնական նպատակ ենք հետապնդում։ Առաջինը շարունակել ստվերի դեմ պայքարը եւ մեր անկանխիկի քաղաքականությունը եւ բնականաբար նպաստել մեր ազգային վճարային համակարգի կայացմանը եւ բարելավմանը։ Շնորհակալություն, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան։ Ես կարծում եւ համոզված եմ, որ ստվերի դեմ պայքարում խրախուսող գործիքակազմը միշտ ավելի արդյունավետ է եւ նաև մեր փորձը հենց սա է ցույց տալիս։ Ես նաև ուզում եմ հույս հայտնել, որ Արքա համակարգի կատարելագործման ուղղությամբ հավելյալ աշխատանքներ կտարվեն, մասնավորապես հիշելով վերջին մի քանի դեպքը Արքայի խափանումների, նաև հույս ունեմ, որ Արքա քարտերի սպասարկման վճարների ավելացումներ ըստ էության ուղղակիորեն պայմանավորված այս ռեֆորմով տեղի չի ունենա, եւ օգտվելով նաև այս, քանի որ խոսում ենք հետվճարների համակարգից, նաև եթե ձեռքի տակ ունեք կենսաթոշակների, թոշակառուների կողմից անկանխիկ առևտրի հետվճարի ծավալների մասով, եթե ունեք վիճակագրություն, օրինակ նախորդ տարվա կամ վերջին ամիսների, խնդրում եմ դա եւս ներկայացրեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես եթե խոսենք վիճակագրություն այս պահին ձեռքից տակ չունեմ, բայց կարող եմ ասել, որ անկանխիկ եղանակով վճարումներից կենսաթոշակառուներին հետ վճարի տրամադրմանը 2026 թվականի բյուջեով նախատեսվել է 20 միլիարդ դրամ, որը ավելի է 25 թվականից 7.6 միլիարդ դրամով։ Սրան եւս մեր քննարկումների արդյունքում մինչեւ բյուջեի վերջնական հաստատվելը եւս կավելացվի, որովհետեւ ինչպես վարչապետը ասեց, մենք նպատակ ունենք ետվճարի չափը 12%-ից դարձնել 20%, եւ սա որոշակի հավելյալ միջոցների կարիք կառաջացնի, որը պետք է այս ծրագրի վրա ավելացնենք։ Ձեր հարցի առաջին մասը Արքան իր համակարգի վերազինման համար զգալի ջանքեր է ներդնում եւ դա ոչ միայն վերաբերվում է համակարգի կայունությանը, այլ նաև նոր գործիքների կիրառմանը, վստահ եմ, որ արքան ինքը հայտարարությամբ հանդես կգա եւ կներկայացնի այն նաեւ նորամուծությունները, որը տեղի ունենալու մեր քաղաքացիների հարմարավետությունը բարձրացնելու համար։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։